Պուտինը հակահարված է խոստանում ուկրաինական ուժերին Լուգանսկի ուսանողական հանրակացարանի վրա անօդաչու թռչող սարքի մահացու հարձակումից հետո։ Ռուսաստանի նախագահն արդեն հանձնարարություններ է տվել։ Неонацистский режим, захвативший власть. Կիևում իշխանությունը զավթած նեոնացիստական ռեժիմը ահաբեկչական հարձակում է իրականացրել Ստարոբիլսկի մանկավարժական քոլեջի ուսանողական հանրակացարանի վրա։ Գիշերը, երբ ուսանողները քնած են եղել։ Когда студенты спали. Եվս մեկ անգամ ակնհայտ է դառնում ում հետ գործ ունենք։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությանը հանձնարարվել է տեղեկացնել միջազգային կազմակերպություններին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությանը հանձնարարվել է առաջարկներ ներկայացնել։ Ուրբաթ է Լուգանսկի ղեկավար Լեոնիդ Պասեչնիկը հայտարարել, որ Ուկրաինայի զինված ուժերը հարձակվել են Ստարոբիլսկի քոլեջի շենքի եւ հանրակացարանի վրա, որտեղ ուսանողներ էին ապրում։ 10 մարդ զոհվել է, տասնյակ վիրավորներ ու անհետ կորածներ կան։ Հարձակման պահին շենքում 86 մարդ է եղել։ Քաղաքում արտակարգ դրություն է հայտարարվել։ Կրեմլի ղեկավարի խոսքով ուկրաինացի զինվորականներն իմացել են, ինչին են հարվածում։ Հանրակացարանի մոտակայքում ռազմական օբյեկտներ չեն եղել, նշել է Պուտինը։ Ուկրաինայի զինված ուժերը հայտարարել են, որ հարվածել են Ստարոբիլսկում գտնվող Ռուսաստանի Ռուբիկոն անօդաչու թռչող սարքերի ռազմական ստորաբաժանման շտաբին։ Քոլեջի շենքի եւ հանրակացարանի վրա հարձակման մասին լուրից հետո Ռուսաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի արտակարգ նիստ է հրավիրել։ Ряд стран, сидящих за этим столом, являются основными поставщиками оружия режима Зеленского. Սեղանի շուրջ նստած մի շարք երկրներ Զելենսկիի ռեժիմին զենքի հիմնական մատակարարներն են եւ չեն թաքցնում այդ փաստը։ Դա իրենց իրավունքն եմ համարում։ Призываем международные структуры Կոչ եմ անում միջազգային կազմակերպություններին, համաշխարհային հանրությանը Զելենսկիի ռեժիմի հանցավոր գործունեություններին ազնիվ գնահատական տալ եւ խստորեն դատապարտել Ստարոբիլսկում արյունալի ահաբեկչական հարձակումը։ ՄԱԿ-ում Ուկրաինայի մշտական ներկայացուցիչը հերքել է ռուս գործընկերոջ մեղադրանքը, դրանք անվանելով քարոզչական շոու։ Behind this shameless performance Քարոզչական շոու է, ուրիշ ոչինչ։ Վերջին ամիսներին տեսնում ենք, թե ինչպես է Ռուսաստանի Դաշնությունը իրականությունը գլխի վայր շրջում եւ այստեղ որպես զոհ ներկայանալու անամոթ փորձեր անում։ Սա այս դահլիճում բեմադրված քաղաքական թատրոնի կրկնվող վարժանքներից մեկն է։ Եթե մենք հետևենք այս տրամաբանությանը, ապա Ուկրաինան ամեն օր կպահանջի խորհրդի արտակարգ նիստեր, խորհրդի հարգարժան անդամներ, պատրաստ եք հանդիպել շաբաթը 5 անգամ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը ուկրաինական հարձակումների մասին այսօր էլ է հայտնել։ Նովորոսիսկի նավահանգիստի նավթամբարում ուկրաինական անօդաչու թռչող սարքի հարձակումից հետո հրդեհ է բռնկվել։ Հարակից շենքերն էլ են վնասվել, հայտարարել է քաղաքապետը։ Անդրեյ Կրավչենկոյի խոսքով 2 մարդ վիրավորվել է։ Գիշերը ռուսական հոպը Ռուսաստանի երկնքում խոցել է 348 ուկրաինական անօդաչու թռչող սարք, հայտնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Մարիամ Ամիրջանյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։